թողած կարսում գետի ափին, տունս շինած անտաշ քարով, կարսը թողած, կարսի այգին ու հայրենի երկինքը մով, և Կարինե Քոթանչյանին անգամ չասած մնաց բարով, անց եմ կենում հիմա օտար քաղաքների ճանապարով, անց եմ կենում շուրջս մարդիկ, շուրջս դեմքեր հազար-հազար, շուրջս աշխարհն է աղմկում, մարդկային կյանքն անհավասար, և ով կասի ինչու ես դու, և ով կասի թե ուր հասար, դեմքեր աղ բութ են այնպես, կարծես շինված են տապարով, գորշ տախտկալի ու խելագար երկ է կարծես այս կյանքը մի, ինչ որ մեկի սրտում բացված վերք է կարծես այս կյանքը մի, և ում համար, էլ ում համար կարոտակես երկ է հիմի, սիրտս լցված տարիների սեղմ արճիճով ու կապարով, բայց շուրջս թող որքան կուզե աշխարհ այս խնդա ցնդի, ես հաշմանդամ ու խելագար ու հավիտյան վտարանդի, դեպի երկինք պիտի գնամ, դեպի եզերքը ամենտի, իմ բարձր հին ու աստղային երազների ճանապարով, ու էլ ամեն մեղքի համար սիրտս հիմա ունի ներում, պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ, աչքս է հեռուն, թե Կարինե Քոթանչյանին տեսնեք կարսի փողոցներում, ասեք նրան չարենց նասավ, մնաս բարով, մնաս բարով։